լվոթ ունը միշտ կմնա։ Մին թակավեր ու բաղին մաչին, ծարան ճոշկը կցածյա իլել, խոխան մաչին նի կապած։ Է ճոշկ է մաչին մին խոխայարինում, շոնն էլ իրան ղարավուլ ունելիս։ Շանը լավ եշումըն, լավ պահումըն, հենց վեր մծանումը, թակումըն, տենանում։ Շոնը գլոխայորոնում քինա։ Քինամա քինա մին ծմակում գյուլին պտահը։ Գյուլը հրցնում աթա, էդ ինչա հելըդ, էդ խետի ես, աստսնամ քեզ ինչա պտահալ։ Շոնը գլոխը եկածը ամեն ինչ նաղլանում։ Գյուլն ասմա, ես քու ռվհաթըդ ծրցնականը։ Մսլհաթն անում վեր շոնը ճոշկան մոտ է մին քոլու տակը գյուղը կենա, գյուլը քինա խոխան գյուղանա, շոնն էլ քոլ է ընտական դյուսկյա, ըսկսե հեչլը, գյուլը խոխան վեր կցի փախչի, դիել անըմըն։ Վեր գյուլը խոխան գյուղանումա հղեինում, շոնն էլ քոլ է ընտական դյուսյակյամ, ըսկսում հեչլը, գյուլը խոխան թողումա փախչում։ Թակավեր է մարդիկը սա հավաքվումըն, շանը պրնում, զգսում պշպչորելը, թամունք ու գադիրըդ գիդացալ չնք, կեզ կլխներ է սիրյայնք պղլական, տրանա ետը էլյասկսըմըն առաջվամնան շանը լավ պահելը։